Ողջույն, եթերում Մեդպրեսն է։ Այսօր խոսելու ենք շատ կարևոր թեմայի շուրջ։ Խոսելու ենք արտամարմնային բեղմնավորման, մասնավորապես հետաձգված մայրության մասին։ Ներկայացնեմ իմ հյուրին։ Այսօրվա իմ հյուրն է Մարգարյան ծննդատան արտամարմնային բեղմնավորման բաժանմունքի բժիշկ մանկաբարձ գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Լուսինե Բալայանը։ Ողջույն Բժշկուհի Բալայան, շատ ուրախ եմ ձեզ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ ուրախ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Եվ խոսենք առաջին հարցով հենց անդրադառնանք արտամարմնային բեղմնավորմանը։ Ինչ մեթոդ է սա եւ երբ է կիրառվում։ Նայեք, արտամարմնային բեղմնավորում տերմինը ինքն իրանով արդեն շատ բան բացատրում է։ Դա օժանդակ վերարտողական բժշկության մեթոդ է, որի ժամանակ ձվաբջիջի բեղմնավորումը սերմնաբջիջով կատարվում է կնոջ օրգանիզմից դուրս, մարմնից դուրս։ Այստեղից էլ գալիս է արտամարմնային բեղմնավորում։ Կատարվում է հատուկ լաբորատոր պայմաններում։ Շատերը լսել են այս տերմինը ձետի սպրաբիրկի, հենց այդտեղից էլ գալիս է հատուկ լաբորատոր պայմաններում։ Իսկ ինչ փուլերից է կազմված արտամարմնային բեղմնավորումը։ Ուրեմն նախքան արտամարմնային բեղմնավորման անցնելը դա շատ կարևոր փաստ է, որ պետք է զույգը, ոչ կինը, այս զույգը երկուսով պարտադիր անցնեն հետազոտություն, նախապատրաստում, առնվազն մեկ դաշտանային ցիկլ միջ սկսել է բուն պրոցեսը արտամարմնային բեղմնավորումը։ Հակացություն չգտնելու դեպքում արդեն սկսվում է արտամարմնային բեղմնավորման փուլերը։ Առաջին փուլը դա հենց սկսում է ցիկլի երկրորդ, երրորդ օրվանից, մենք սկսում ենք ձվարանների խթանումը հատուկ հորմոնալ ֆոլիկուլոխթանիչ հորմոններով, որպեսզի ստանանք մի քանի առողջ ձվաբջիջ։ Սովորաբար, սովորական ցիկլում կնոջ մոտ նորմայում, այո, մեկ ցիկլի ընթացքում աճում է մեկ հատ ֆոլիկուլ, մեկ առողջ ձվաբջիջ։ Մեզ համար դա քիչ է, բավարար չէ, մենք պետք է ստանանք մի քանի առողջ ձվաբջիջ։ Երկրորդ փուլը դա հենց ձվաբջիջների ստացումն է, որը տեղի է ունենում ֆոլիկուլների պունկցիա, դա փոքրիկ միջամտություն է, որը կատարվում է ներերակային անցկացման տակ, կինը բացարձակ ցավ չի զգում, որովհետև նա քնած է լինում, երկար չի տևում, վերցվում է ֆոլիկուլար հեղուկը, որտեղ եւ գտնվում են ձվաբջիջները, եւ տեղափոխվում է սաղմնաբանական լաբորատորիա։ Ամուսինը, զուգընկերը նույն ժամանակ հանձնում է սերմնահեղուկը, որը նույնպես տեղափոխվում է սաղմնաբանական լաբորատորիա։ Երրորդ փուլը դա բուն պրոցեսն է բեղմնավորման, որտեղ միացնում է ձվաբջիջը սերմնաբջիջներով եւ ստացվում է սաղմ։ Հաջորդ փուլն է արդեն սաղմը այդ լաբորատոր պայմաններում հատուկ ինկուբատորներում աճեցում է զարգացման 5-րդ օրը, պլաստոցիստայի ստադիայում տեղափոխվում է կնոջ արգանդ օրգանիզմ, մարմին։ Եվ այսպեսով Եվ ամենից երևի կանանց համար դժվար փուլը այդ սպասելը հաջորդիվ 10-12-14 օրը միջև մենք հասկանում ենք, հանձնում ենք արյան միջոցով հասկանում ենք հղիությունը հաստատվել է թե չէ։ Երևի թե կանանց համար, եթե միջև այդ փուլը իրենք ինչ-որ մի բան են անում, գալիս են սրսկվում են, պրոցեդուրաներ անցնում, այդ սպասելը դժվար փուլն է կանանց համար։ Դե քանի որ սպասում են շատ լավ արդյունքի հաճախ, երբեմն արդարացված են այդ սպասումները։ Այո։ Իսկ դուք նշեցիք նախապատրաստական որոշակի փուլի մասին, ինչպես նաև ԱՄԲ բոլոր փուլերը, իսկ որքան ժամանակ է պահանջվում նախապատրաստական փուլի համար եւ հենց բուն արտամարմնային բեղմնավորման փուլի համար։ Այդ հարցը շատ եւ շատ հուզում է պացիենտներին, որոնք մեր մոտ գալիս են արտերկրից, ԱՄԲ արտամարմնային բեղմնավորման կատարելու համար, որտեղ դե իրենք ունենում են ինչ-որ ժամանակաշրջան, որ իրենց շատ կարևոր է իմանալ ինչքան է տևելու։ Ուրեմն առնվազն մեկ դաշտանային ցիկլ պետք է հետազոտվի, դա ես ասել եմ։ Դրանից հետո ինքը բուն պրոցեսը ցանկալի է 1 ամիս ստեղ գտնվեն, ցանկալի է 1 ամիս ունենան իրենց առջև, որ բայց եթե օրերով ասենք 18 պլյուս-մինուս 2 օր այդքան է տևելու բուն պրոցեսը։ Բուն ԱՄԲ պրոցեսը, բայց ցանկալի է 1 ամիս իմանան, որ 1 ամիս լինելու են ստեղ։ Մեկ էլ կուզեի նշել, եթե զույգեր կան, որ արտերկրից պետք է գան այստեղ, որ այդ նախապատրաստման փուլը հնարավոր է կատարել հեռավար, եթե բժիշկին հարմար է իհարկե, նշանակենք հետազոտությունները, իրենք այնտեղ կատարեն, այս դարում ամեն ինչը հեշտացված է։ Այո, իրականացնել հետազոտություն։ Այո, եթե բժիշկին հարմար է եւ զույգերին հարմար է, կարելի է այդ փուլը, որտեղ 2 ամիս անընդմեջ այստեղ գտնվելը մի քիչ շատ ժամանակ լինում է իրենց դժվար, եւ դրա համար այդ նախապատրաստման փուլը հնարավոր է լինում կատարել
հեռավար։ Եվ ներկանալ միայն արդեն երբ որ պետք է ստանան խթանում եւ խթանում, ֆունկցիա տեղադրում այդ ամենակարևոր փուլերը եւ անգամ այդ 2 շաբաթ սպասելը արդյունքը նույնպես եթե իրենք աշխատում են ոչ Հայաստանում, նույնպես կարող են տեղադրումից 1 օր անց հանգիստ նստել ինքնաթիռ եւ այո, գնալ որտեղ լավ։ Եվ այսպեսի մի հարց, քանի որ արտամարմնային բեղմնավորման process-ը բավականին թանկարժեք է, արդյոք կան որոշակի ծրագրեր պետության կողմից կամ այլ ծրագրեր, որոնք որ ֆինանսավորում են անպտուղ զույգերին այս этаպում։ Այո, կան, դա մեծ զանգված է իր մեջ ներառում, ուրեմն առաջնային անպտղությամբ տառապող զույգերը 39 տարեկան, 40-ը չլրացած, տարեկան զույգերը կարող են դիմել պետպատվերի ծրագրին եւ արտամարմնային բեղմնավորումն էլ, հետազոտությունն էլ անցնել անվճար։ Երկրորդային անպտղությամբ տառապող, то есть երկրորդային անպտղություն նշանակում է իրենք տանը ունեն 1 երեխա, միայն 1 երեխայի դեպքում, այո, մինչև 36 տարեկան տարիքը վերաբերվում է կնոջը, բնականաբար, որոնք գտնվում են 2 տարի գտնվում են ամուսնության մեջ, այո։ Իսկ այն կանայք, ովքեր որ ամուսնության մեջ չեն գտնվում, նրանք նույնպես կարող են օգտվել այս ծրագրից։ Նույնպես, այո, միայնակ կանայք նույնպես կարող են օգտվել այս ծրագրից, այո։ Քանի որ մենք անդրադարձանք նաև միայնակ կանանց, խնդրում եմ պատմեք նաև թե ինչ է առաջարկվում նման դեպքում եւ դիմում են միայնակ կանայք, անկախ նրանից դա կլինի պետական ծրագրի շրջանակներում, թե այդ ծրագրից դուրս։ Այո, իհարկե, միայնակ կանայք, որոնք չունեն զուգընկեր, նույնպես դիմում են մայրանալու ցանկությամբ։ Մենք ունենք դոնորական սերմի բանկ, նախապես այդ կանայք հետազոտվում են, որպեսզի մենք կարողանանք հստակ հասկանալ, մենք իրենց կատարելու ենք դոնորական սերմով սերմնավորում, արհեստական սերմով, թե արհեստական բեղմնավորում։ Դա մի քիչ տարբերվում են իրարից, ամեն դեպքում բնականաբար կարող են դիմել, որովհետև ունենք դոնորական սերմի բանկ։ Եվ անցնենք մյուս շատ կարևոր թեմային, դա հետաձգված մայրության ծրագիրն է։ Ինչ ենք ասում, ինչ ենք հասկանում հետաձգված մայրություն ասելով։ Հետաձգված մայրություն ավելի ժամանակակից տերմին է, դա կնոջ գիտակցված որոշումն է մայրանալ ավելի ուշ տարիքում։ Պատահում է ոչ միայն կնոջ, այ զույգը հենց որոշում են հետաձգել երեխա ունենալը։ Ու տարբեր պատճառներ դրա համար կան, կարիերա լինի, ավելի ամուր են ուզում ոտքերին կանգնած լինեն, ֆինանսական չենք կարող ժամանակի պահանջները։ Չենք կարող, այո, այդ արդեն իրենց գիտակցված որոշումն է։ Միայն այստեղ շատ կարևոր մի պահ կա, եթե զույգը կամ կինը կապ չունի, հա, ինքը գտնվում է ամուսնության մեջ, թե միայնակ է, որոշում է հետաձգել մայրությունը, շատ կարևոր է դիմել բժշկին, իր գինեկոլոգին, ռեպրոդուկտոլոգին կապ չունի, դիմել, որպեսզի հասկանա ռիսկերը ավելի ուշ տարիքում մայրանալու թե հղիությունը կրելու համար։ Ինչ է առաջարկում այն կանանց, ովքեր կինը ցանկություն ունի, գտնվում է օրինակ մինչև 35 տարեկան տարիքում եւ ինքը հստակ գիտակցում է, որ մոտակա ժամանակներում չի կարողանալու ունենալ երեխա, բայց հավանաբար դա կլինի 40+ տարիքում։ Տվյալ դեպքում ինչ կարող է առաջարկել ռեպրոդուկտոլոգը։ Շատ կարևոր է, ամենաառաջինը շատ կարևոր է ճիշտ ինֆորմացիա տալ։ Предупрежден, значит вооружен։ Շատ կարևոր է ճիշտ ինֆորմացիա տալ, հասկացնել, որ միջև 35 տարեկան նույն անգամ արտամարմնային բեղմնավորման հետևանքով հղիանում են 40-45% դեպքում, 35 տարեկանից հետո այդ տոկոսը սկսում է կտրուկ նվազել։ Բացի նրանից, որ ձվարանների պաշարը տուժում է եւ որակը, ձվաբջիջների որակը, որը շատ կարեւոր է։ Եթե ձվաբջիջների քանակի, ձվարանների պաշարի համար կինը կարա հանձնի հետազոտություններ, որպեսզի հասկանա ինչ վիճակում է ձվարանային պաշարը, դա բոլորիս հայտնի հակամիլորային հորմոնն է, ֆոլիկուլախթանիչ հորմոնը, պարտադիր գերձանային հետազոտությունն է, որպեսզի ճիշտ գնահատենք ամեն ձվարանի պաշարը, ապա ձվաբջիջների որակի մասին ցավոք այդպիսի անալիզներ չկա, միայն եւ միայն խոսում է տարիքը, եւ կինը պետքա գիտակցի, որ 35 տարեկանից բարձր հասակում ձվաբջիջների որակը տուժելու է, հղիության հասնելու շանսը գնալով նվազելու է։ Շատ կարևոր է այդքանը իմանալ։
Բայց եթե բացատրում ենք, բայց կինը որոշում է, որ ինքը հետաձգում է մայրությունը, կարող ենք առաջարկել ձվաբջիջների սառեցում երիտասարդ տարիքում, բայց այստեղ էլ պետք չէ սпасել 39 տարեկանին, 37-40 գալ ասել, գիտեք, ես ուզում եմ սառեցնել ձվաբջիջը։ Տարիք գոյություն ունի 27-ից օպտիմալ տարիքը կնշեք 27-ից 37, ну ցանկալի է, ել եմ ասում, մինչև 35 տարեկան ձվաբջիջները սառեցնել, որպեսզի հետագայում ավելի հեշտ ստանալ հղիություն այդ սառեցված ձվաբջիջներից։ Տեսնեք, իսկ այ մինչև 30 տարեկան ձվաբջիջների սառեցումը հետագայում կանանց ինչ խնդիրներից հնարավորություն կտա խուսափել։ Ամեն դեպքում սառեցված ձվաբջիջով հղիության հասնելը դա լինելու է արտամարմնային բեղմնավորման ճանապարհով, այո։ Եվ ամենակարևորը, որ եթե սառեցված է ձվաբջիջը մինչև 35 տարեկան կանանց մոտ, հղիությունը մենք կհասնենք հղիությանը 45% դեպքում։ Եթե սառեցվում է 40 տարեկանում, տեղ տոկոսը արդեն իջնում է մինչև 5%, դա նայեք ինչքան մեծ տատանում է տալի, որտեղ 45%-ը, որտեղ 5%-ը։ Հետո հղիությունը ինքը, եթե կինը կրում է, դա էլ պետք է գիտակցի կինը։ Ինքը եթե հղիությունը կրում է մինչև 35 տարեկան հասակում եւ 40-ից հետո նույնպես բարդություններից ենք խուսափում։ Մեկ էլ մի հատ շատ կարեւոր հարց կա, որին ես կուզեի անդրադառնայի, մեծ պատասխանատվություն է մեր վրա, բժիշկներիս վրա, երբ որ մենք շատ ժամանակ պատմում ենք, վիդեոներ ենք նկարահանում եւ պատմում ենք մեր պացիենտների մասին։ Հա, ասենք պատմում ենք, այ մեր պացիենտը մոտեցել է մեզ 45 տարեկանում, ծննդաբերել է։ Շատ ժամանակ, դուք գիտեք, մենք ստանում ենք նամակներ, որտեղ ասում են, վայ, ինչ լավ է, ես արդեն կարող եմ հանգիստ լինել, չնայած ես 38 տարեկան եմ, բայց այ ձեր պացիենտկան 45 տարեկան է, ինքը ունեցել է բալիկ, ես կարող եմ հանգիստ լինել։ Դա շատ վտանգավոր է, ճիշտն ասած, դա շատ վտանգավոր է, մի կողմից ստացվում է, որ մենք ուզում ենք մարդկանց ցույց տանք, որ մի հանձնվեք, ամեն դեպքում գնացեք, շարժվեք, աշխատեք, որ մայրանալու համար։ Մյուս կողմից հանգստացնում ենք այն կանայք, որոնք ասենք արդեն ժամանակն է, իրանք ասում են ոչինչ, մենք ժամանակ ունենք, չէ։ Քանի որ մենք շատ բաները չենք կարող փակագծերը բացել, միգուցե այդ կինը սառեցրել է իր ձվաբջիջը 5 տարի առաջ, երիտասարդ տարիքում սառեցրել է, հիմա կամ ձվաբջիջը կամ սաղմը կապ չունի, հա։ Հիմա ինքը հասել է հղիության, ծննդաբերել է, դրա համար երբեք չի կարելի ընտրել այն ինֆորմացիան, որը ձեզ է դուր գալի։ Պետք է, այո, այդ պահին իդեպ տենց պսիխոլոգիա տերմիկա հոգեբանության մեջ կոչվում է cherry picking, երբ որ մարդը ընտրում է միայն այն ինֆորմացիան, որը իրեն դուր է գալի, մնացածը անտեսում է։ Եվ նույնը մենք մատուցում ենք այն լավ պահերը, այս կինն է 45 տարեկան է, 50 տարեկան է, նայեք, երեխա ունի, ծննդաբերել է, մենք մատուցում ենք այն ինֆորմացիան, որը մեզ ուրախացնում է, բայց մենք փակագծերը անտեսում ենք մնացածը, այո։ Այսինքն կանայք պետք է անկախ ամեն ինչից, անկախ ինչ ինֆորմացիա են ստանում, հստակ գնահատեն իրենց շանսերը եւ չմոռանան տարիքային գործոնի մասին։ Բնությունից շատ չհեռվանալ, դա շատ կարեւոր է։ Ենթադրենք ունենք կին, ով որ սառեցրել է ձվաբջիջները մինչեւ 35 տարեկանում։ Ինչ է սպասվում հետո։ Երբ է կինը վերադառնալու կամ երբ որ վերադառնում է, ինչ է սպասվում, կպատնեք մեզ այդ этаպի մասին։ Կինը, այն կինը, որը ունի արդեն սառեցրած ձվաբջիջ բանկում, երբ արդեն որոշում է, որ հասունացել է պահը մայրանալու, կարող է ցանկացած պահին գա կլինիկա, այո, դիմի իր բժշկին, արդեն արտամարմնային բեղմնավորման մեկ փուլը, բավականին լուրջ փուլը անցած է, դա ստիմուլյացիան է, դա պունկցիան է, արդեն կա պատրաստի սաղ։ Կինը պետք է նախապատրաստվի եւ լորձաթաղանթը նախապատրաստի եւ օրգանիզմը նախապատրաստի այն վերջին փուլին, դա սաղմը պետք է հալեցվի եւ տեղափոխվի կնոջ արգանդի խոռոչ։ Եվ սպասեն հղիությանը։ Եվ սպասեն հղիությանը։ Իսկ կան արդյոք այլ դեպքեր, երբ կանանց առաջարկվում է կատարել ձվաբջիջների սառեցում ոչ հետաձգված մայրության ծրագրում, այլ խնդիրների պատճառով։ Այո, կան։ Ուրեմն օնկոֆերտիլիտի դա բժշկության մի ոլորտ է, շատ կարևոր ոլորտ է, որտեղ աշխատում են ուռուցքաբանները եւ ռեպրոդուկտոլոգները իրար հետ միասին։ Քանի որ
Ինչն է նպատակը, այ քաղցկեղով տառապող կանանցը եւ ոչ միայն կանանց տառապող, հիմա խոսում ենք ծվաբիջների մասին, քաղցկեղով տառապող կանանց պտղաբերությունը պահպանելու նպատակը դա է։ Այսինքն կանայք, ովքեր որ ունեն որը թե մի օրգանի ուռուցքային հիվանդություն եւ նրանց սպասվում է քիմիա կամ ճառագայթային թերապիա։ Այո, հաշվի առնելով, որ քաղցկեղի բուժումը, այնպիսի բուժումները, ինչպիսին են քիմիոթերապիան, ճառագայթային բուժումը, վիրաբուժական մեթոդները, այո, ուզած թե չուզած իրենք բացասական են ազդում այդ վերարտադրական համակարգի վրա կանանց եւ միջև բուժումը սկսելը ուռուցքաբանները, այո, ուղարկում են ռեպրոդուկտոլոգների մոտ այդ կանանց, որպեսզի սառեցվի իրենց ծվաբջիջները։ Եթե կինը գտնվում է ունի ամուսին զուգընկեր կամ ամուսնության մեջ է գտնվում, շատ ավելի լավ կլինի, եթե սառեցվի ոչ ծվաբջիջը, արդեն պատրաստի սաղմը։ Արդեն կինը վիրահատությունից հետո կամ բուժումից հետո, երբ որ այո, ապաքինվի, ինքը կունենա սառեցված սաղմ կամ սառեցված ծվաբջիջ։ Նույնը վերաբերվում է եւ եթե հիվանդ է այո, տղամարդի մասին, եթե կարող եք այդ մասին էլ խոսեք։ Նույնը իրենց է վերաբերվում նախքան սկսելը քիմիոթերապիան, նախքան գնալը վիրահատության, ուռուցքաբանները նույնպես ուղարկում են մեզ մոտ, որպեսզի սառեցվի տղամարդու բիոմատերիալը։ Շատ լավ մեթոդ է, շատ ամեն դեպքում եւ կնոջը եւ տղամարդուն հնարավորություն կտա ապագայում իրենց սեփական երեխաները ունենալ, այո։ Եվ վերջում կխնդրեի խորհուրդ այն կանանց, ովքեր որ ներկայումս գտնվում են այդպիսի սիտուացիայում, որ պիտի հետաձգեն մայրությունը, ինչ խորհուրդ կտաք նրանց։ Ինչ խորհուրդ կտամ։ Խորհուրդ կտամ, որ իսկապես բնությունից շատ հեռու չգնալ։ Միջև վերջնական որոշումը կայացնելը պարտադիր այցելեն բժշկի, որպեսզի հստակ հասկանան ռիսկերը։ Նոր արդեն այդ որոշումը կայացնել։ Շնորհակալ եմ Բժշկուհի Բալայան, շատ հետաքրքիր, կարևոր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Եվ վերջում սիրելի կանայք, եւս մեկ անգամ ընդգծեմ, որպեսզի գնահատեք մայրանալու համար ձեզ տրված ժամանակը։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։